Belgorod կոչվող ռուսական բազմաթիրախային ավտոմային սուզանավը դուրս է եկել Կարայիցով. Արևմտյան մամուլը հղումանելով ՆԱՏՕ-ի իր աղբյուրներին ահզանգում է, որ Ռուսաստանը պատրաստվում է փորձարկել Պոսեյդոն հիպերձայնային ստորջրյա սարքը ու կարող է արձակել միջուկային անոթաչուն։ Սկզբ աղբյուրը Ռեսպուբլիկա Թերթն է, իտալական պարբերականին հայտնի է դարձել, որ Պոսեյդոնի մասին ՆԱՏՕ-ի հետախուզությունը արդեն նախազգուշացրել է հրամանատարությանը։ Քաղաքագետների խոսքով հնարավոր է, որ ռուսական սուզանավը ծով դուրս բերելով Մոսկվան ուզում է արևմուտքին վերջին անգամ նախազգուշացնել, հեռու մնալ ռուս-ուկրաինական հակամարտությունից։ Կողմերը փորձում են իր վրա, նոր հատկապես Ռուսաստանը ճնշում գործադիր արևմուտքի վրա, որպեսզի նրանք լուրջ վերաբերվեն Ռուսաստանի այն նախազգուշացումներին, որ պետք է դադարել օգնել Ուկրաինային։ Նաև չի բացառվում, որ Ռուսաստանը ևս մեկ անգամ ուզում է ընդգծել իր առավելությունը արևմուտքի նկատմամբ, զենքով, որի դեմ պաշտպանություն չկա։ Պատահական չէ, որ ռուսական միջուկային զենքը օլիմպիական 12 աստվածներից Պոսեյդոնի անունով է։ Հունական դիցաբանության մեջ Պոսեյդոնը ծովի աստվածն էր։ Նա թափահարում ու սասանում էր երկիրը, երբ որևէ մեկը հանդգնում էր չենթարկվել իրեն։ Ռուսական այս զենքի մասին Պուտինն առաջին անգամ խոսել է 4 տարի առաջ Դաշնային ժողովում Պոսեյդոնի մշակման մասին իր ուղերձում։ Այն կարող է առաջացնել ռադիոակտիվ ցունամի ու երկրի երեսից ջնջել այնպիսի մեգապոլիսներ, ինչպիսիք է Նյու Յորքը, Լոս Անջելեսը, Ռեսպուբլիկա Թերթին, այս տեքստն ասել է ՆԱՏՕ-ի աղբյուրը։ Ես չեմ տեսնում պատրաստակամություն եվրոպական արևմուտքի մոտ որևէ փոխզիջումային տարբերակ գտնել Ռուսաստանի հետ, և դա բերելու է նրան, որ երկու կողմն էլ փորձել են այսպիսի խաղադրույքները մեծացնել։ Ընդամենը 3 օր առաջ Ռուսաստանի նախագահը հիշեցրել էր, որ Միացյալ Նահանգներն է աշխարհում միակ երկիրը, որ 2 անգամ միջուկային զենք է օգտագործել, ոչնչացրել ճապոնական Հիրոսիմա և Նագասակի քաղաքները։ Միացյալ Նահանգները անգլիացիների հետ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ավերակների է վերացել Դրեսդենը, Համբուրգը, Քյոլնը և գերմանական շատ այլ քաղաքներ։ Դա միանշանակ արվել է առանց ռազմական անհրաժեշտության։ Չնայած Պուտինի հայտարարությանը, քաղաքագետները չեն բացառում, որ Մոսկվան, տեսնելով արևմուտքի համառությունը, ստիպված լինի Ուկրաինայի տարածքում տակտիկական միջուկային զենք օգտագործել։ Կարող է նույնիսկ այս պայն Ռուսաստանը այդպիսի միտք չունի, ցանկություն չունի, բայց վաղը դա կարող է ստիպված անել, երբ հասկանա, որ արևմուտքը շարունակում է ոչ միայն օժանդակել, այլ ամենից անել, որ Ռուսաստանը պարտվի։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Լիզ Թրասն ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը նոր հակառուսական դաշինք են ստեղծում։ Նպատակն է հակառուսական պայքարում ներգրավել նաև ոչ ՆԱՏՕ-ական պետությունների։ Քաղաքագետների կարծիքով Ռուսաստանի դեմ պայքարում ՆԱՏՕ-ն արդեն ներգրավել է նաև հետխորթային պետությունների, չերաշխավորելով այդ երկրների անվտանգությունը։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։